Արեգն այսօր իր առաջին քայլն արեց։ Առաջին, բայց այնքան կարևոր։ Արցախցի Արմանն էլ է իր առաջին քայլերն անում, բայց երաժշտության աշխարհում։ Ամեն նոտա նրա երազանքի ձայնն է, որ նոր օրի ավելի ուժեղ է հնչում։ Դպրոցական դասասենյակներում հնչող դասական երաժշտության հնչյունները երեխաներին սովորեցնում են լսել, համադրել ու ստեղծել։ Յուրաքանչյուր դաս նրանց համար նոր բացահայտում է։ Արամի աշխարհում Լեգոյի ամեն կտոր մի պատմություն է։ Ամեն դետալ նոր ձեռքբերում, նոր քայլ, նոր վստահություն։ Արսենը սովորել է պաշտպանել իրեն թվային աշխարհում։ Արդեն գիտի, որտեղ փնտրել ճիշտ գիտելիք, ինչից խուսափել, ինչն է անվտանգ։ AI-ը դարձել է նրա հավատարիմ ուղեկիցը։ Վարսեր գյուղում ապրող տիկին Տաթևը ստեղծում է իր առաջին բիզնես ծրագիրը։ Նա նոր հմտություններ է ձեռք բերել, նոր հնարավորությունների դռներ է բացել։ Նա ապացուցել է, որ զարգանալու համար երբեք ուշ չէ։ Գիտուժի պատանիները Երևանը լցրել են գիտության շնչով։ Նրանք մտածում են, փորձարկում, բացահայտում ու ամեն օր մոտեցնում են վաղվա օրը։ Սա էլ երեխաների համար հատուկ սարքավորումներով հագեցած շտապ օգնության մեքենան է։ Այն շտապում է փրկել կյանքեր, ժպիտներ։ Իսկ սա Ռոբին ռոբոտն է, փոքրիկների հավատարիմ ընկերը, համբերատար, հոգատար ու մշտապես նրանց կողքին։ Դպրոցներում հայոց պատմությունը հիմա ավելի պատկերավոր է։ Այսօր երեխաները ոչ թե պարզապես լսում են, այլև տեսնում են այն, շոշափում և զգում։ Նրանք էլ մեր փոքրիկ հերոսներն են, որոնք հաղթել են ծանր պայքարում։ Նրանց ժպիտն ապացուցում է, որ ամեն ինչ հնարավոր է հաղթահարել սիրո, հոգատարության ու հրաշքի շնորհիվ։ Քո մեկ քայլով դու օգնել ես, որ այս ժպիտներն ու երազանքներն իրականություն դառնան։ Շնորհակալություն, որ միացար Ամերիա բանկի «Իմ Ամերիա, իմ Հայաստան» նախաձեռնությանը։ Քո ու մեր շնորհիվ ընտրված 15 ծրագրերն արդեն իրականություն են դառնում։